Jer više ne išum samanim, modelu me hangar stršanim. Duet, avširi salačinam, a otkince nekom natkom, a meni papušnic iz kargom. Իրան թվում էր ինքը ու իրոք ոչ թե թվում էր ինքը կարող էր ասմեր մամ ճանշանացնելու են մեր երկիրը նենց տղայն դառնելու որ դու պապաս է պարտանակ ձանով ու միշտ գլուխներդ բարձր քայլեք ու ամեն անգամ հպարտասեք որ ես ձեր որդին եմ ու ինքն էլ միշտ ասում էր ես աշխարհի հպարտ ու երջանիկ մարդ եմ որ ձեզ նման ծնողներ ունեմ որ իմ քույրերի նման քույրեր ունեմ հասատված կա մեկը բոլորի համար, բոլորը մեկի, մեր ընտանիքում այդպես է եղել, մեկի մատը փուշ մտներ, բոլոր հինգը աշխատում էին այդ մեկի ուղղությամբ, սերով համերաշ ջեր, երջանիկ ընտանիք, որ այսպես ավարտ ունեցավ. Ջաբրայելում հետո տեղափոխել են Հադրութ, Հադրութի անտառներում իր շատ բարեսիրտ ու հոգատար հրամանատարի թեթև ձեռքով թողել փախել այն քառաջի օրը։ Սիմվորներին ասել ա վիրավոր ընկերներին մարտի դաշտում մենակ չթողնեք, ինքը փախել ա։ Երեխեքն էլ մենակ են մնացել այդ անծանոթ Հադրութի անտառներում, ինչ պիտի անեին։ Ես ասեմ, եթե մենուայի նման փորձառու հրամանատարը զոհվել ա, իրանք ով էին, որ չզոհվեին, իրանք ուղղակի չգիտեմ զոհ դարձան անտարբերությամբ։ հատկանիշներ ասեմ, իրականում դա բոլորը գիտեն, որ անգնահատելի հատկանիշներով էր օժտված, սահման բարի էր, հասնող յուրաքանչյուր հարց, որ ես դիմեի իրեն, անպատասխան ուղղակի չէր կարող մնալ, ինչքան ուզում ա դժվար լիներ, ինքը այդ հարցը կլուծեր։ Սուրենի հետ եղել ենք մի շենքից, գրեթե անգիտակից, հասակից, մանուկ հասակից, եղել ենք իրար հետ, ասնը չորս թվականին գնացել ենք Հնդկաստան, միասին ուսանելու, առաջադիմության պատճառով մի տարի ինքը բարձր էր նստած դասանով, մի տարի շուտ էր վերադարձել Հայաստան, հետո ես եմ գալիս Հայաստան, որ համարսանը, որ ինքը ընդունվել էր, հաջորդ տարի ես եմ մտնում համարսանը ընդունվում, պատերազմը, որ սկսել էր, հանգիստ էի իր հետ կապված, որովհետև երբ խոսում էի, ընկերներիցս միակ մարդն էր, ով հանգիստ էր խոսում, լարվածություն չէի նկատում, բացի վերջին զանգից։ Իր տեսակին համար անթերի է եղել, ծնողների համար անթերի զավակ։
անցնում է, իմանում ենք, որ ապահող են Հադրութում տան մեջ, իր զինակից ընկերների հետ, 5-6 հոգով տան մեջ փակված են, սպասում են, որ գնան իրենց հետևից։ Մեզ հույս տալով, սպասելով ինչ-որ մի լավ լուրի, անցնում են, օրերը չենքեր նկատում ոնց։ Ու մի օր իմանում ենք, որ մեզ տեղեկացրել էին, որ Սուրենը այսինչ այսինչ տանն է, այսինչ մարդկանց հետ, շփոթել էին ինչ-որ մեկ ուրիշ զինվորի հետ։ Ու արդեն գնալով մոտիկանում էր այդ ճանապարհին, որ ինքը զոհվել է։ Զոհվել է ավտոմատիկ կրակոցից, տենց են ներկայացրել, տենց են ասել։ Վաշտի հրամանատարն է եղել իր հետ ու իր զինակից ընկերները, 5-6 հոգի։ Վաշտի հրամանատարը շրջվել է, ասել է նահանջեք, Վաշտի հրամանատարի հետ մտել իմ կապ ունեցել։ Իր ընկերներին ասել է գնացեք, վազեք, հետ գնացեք, փախեք, նահանջել են։ Իսկ ինքը մնացել է Վաշտի հրամանատարի հետ։ Վաշտի հրամանատարն էլ զոհվել է, բայց մինչև հիմա դիակն են գտել, չէլ իրան։ Սուրենի մասին ինձ չի թվում, որ կան բառեր, որ կարելի է նկարագրել իրան այդ բառերով, որպես լավ ընկեր կարող եմ մի քանի բան ասել, շատ արժեքավոր էր իր համար ընկեր բառը, ինքը յուրօրինակ էր վերաբերվում այդ գաղափարին, ու նենց հարց չի եղել, որ ես այդ հարցով իրան դիմեմ ու ինքը ինձ չոգնի, նույնիսկ երբ որ ես չեմ էլ դիմել իրան որևէ հարցով, այդ ինքը իմացվելա, որ ես նրա կարիք ունեմ, ինքը առանց իմ դիմելու էլ միշտ օգնելա։ Singer, sing,